Ձեր ինչպես արդեն Մամուլով եւ ընկերային ցանցելով դերեկացար որ երեք գիշեր Լիբանան ստացավ մեծ ավետը եւ այդ ավետի հիմնական երկրներն մեկը Ուրչամուտի Հայաոց շրջաններ ինչպես նաեւ Բեյրութի հայկական շրջանները այս իրենց մեծ է յուտական վնասները ունին նաև զոհեր, արսնակրված են զոհեր, կան վիրավորներ, որոնք բուժման ընթացքի մեջ են, եւ այս պահի դրությամբ վեշտական թիվեր չեն գտնահավորվել։ Ցնցումը համադարած է, կանտումը համադարած է, եւ այդ իրենց նաև հայերապողական դաշնակցության Շարզոյան գետրոնը կստացած է մեծ վնասվածներ, կանտված են կարևոր մասնապաշիններ։ Այժմ մենք գտնվենք Գետոնական Կոմիտեի գրասենյակներու հարկը, որ արդեն իսկ վնասները գերեւին։ Սենյակը, որ իր գարկին ստացած է մեծ վնասվածքներ։ Ահա Վասիկ։ Գետոնական Կոմիտեի կարոշչական դերեկատվական եւ հայ տարի գրասենյակները։ Կարոշչական Անսախումբի ժողովասենյակը Գետունական Կոմիտեի ընտրական գրասենյակները Վարչական գրասենյակները որոնք բոլորն ալ մեծ վնասների ենթարկված են։ Եգուր է դուրս։ Ուրեմն Վանաձայ ռադիոգայանի խմբակրական գրասենյակները մեծ վնասների ենթարկված են։ Որոշ մասը արդեն մարդուճան աշխատանքները ընթացքի մեջ են։ Այո։ Ներս առնում քուրերու բաժինը։ Ահա Վասիկ լուրերու բաժինը եւ մեր ընկերուհին եւ մեր անձնագազմը աշխատանքի ընթացքի մեջ է դեսեք ինչպես մեծ վնասներ կան բայց թե աստագորադերտը եւ թե Վանաձայնը գշարունակեն իրենց աշխատանքները եւ թարմ լուրերով իրազեկ կդարձնեն համայն հայ աշխարհը Ահա Վասիկ Համասկայնի գետոնական վարչության հովանավորության դակ գործող Պակին գրական պարպերատերթի գրասենյակը, որ համարի ամբողջությամբ կանտված է առաստաղով եւ ընդհանրապես մեծ են վնասները աստագորատերթի խմբակրական գրասենյակները աստագի խմբակրական գրասենյակները արդեն մեկ մասը մակրված է եւ անձնագազմը սկսած է աշխատանքի, բայց վնասը մեծ է։ Ավասիկ դեսնեք, ամբողջ պատուհաններ, դուրեր եւ բարաններ ամբողջությամբ քանդված, նաեւ առաստաղներ։ Ահա Վասիկ մեծ վնասներ ենթարկված է
Աստակի քնիկ սրահը ուր կգազմագերպի լսարաններ, ծերնարներ, մարդուժի պատրաստության տասնտասներ և ընդհանրապես այս սրահը շապատական տրությամբ Երուսեր գլա։ Հայկական երեսփոխանական գրասենյակի բաժանմունքը դարբեր սենյակներ, որոնք մասամբ արդեն մաքրված են, բայց ավերը դրագավին գտեցնվի և ամբողջ արգը վնասվածներու են տարված են։ Ահա Վասիկ համազգայնի Վայսեկյան հրադարակչական գրասենյակները, որոնք ամբողջությամբ քանդված են, ինչպես կտեսնեք արդեն շարժյալ գետոնի մեջ ավերը բավական մեծ է, սակայն մարդկային գործներ չկան։ Եվ նաև այլ գազմազներ կանտվածներ։ Ահա Վասիկ համասկայնի Վայսեթյան դպարանի և Աստակի դպարանը, այս կողմ, որոնք իրենց կարգին ստացան բավական մեծ վնասներ։ Ինչպես կտեսնեք արդեն Շահզոյան գետրոնի բոլոր պատուհանները և ապակիները և այս գազմազներ ամբողջությամբ կանտված են։ Ահա Վասիկ Շահզոյան գետրոնի ընդհանուր պատկերը և արդեն վերականգնումի և վերաշինության աշխատանքները ընթացք արին և հուսանք, որ ի մոտո բոլոր բաժանմունքները կվերադառնան իրենց բնականոն աշխատանքին։ Ահա Վասիկ Շահզոյան գետրոնը իբրև տարված Բուրճամուտի և արդեն իսկ այսօր Բուրճամուտի քաղաքապետությունը և մեր ակումբները, դաշնակցական գետրոնները անցած են մեծ աշխատանքի մաքրության, օժանդակության, հայ ընտանիքներուն հասնելու, այս աղետը ավակական ջիկով հաղթահարելու և դեպի ավակա նայելու հաստատ վճռականությամբ։